Եթե պիտի Աստծո խոսքը մեր կյանքում իր արդյունքը բերի, իր պտուղը տա, ապա պետք է այն սրտերը, որտեղ սերմանվում է, գցվում է Աստծո խոսքը, խաղաղության մեջ լինեն։ Ես խոսելու եմ այսօր Տիրոջ մի, այսպես ասած, կոչի հրավիրի մասին, Մատթեոս ավետարան 11-րդ գլուխ 28-29-րդ խոսքերն եմ ուզում կարդամ, որ Տերը դիմեց մարդկանց կոնկրետ հասցեով եւ այսպես ասեց. Ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ եւ բեռնավորվածներ եւ ես հանգիստ կտամ ձեզ ձեր վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեցեք որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև ուրեմն Տերը խոստում տվեց մարդկանց հոգնած եւ բեռնավորված մարդկանց հրավիրեց դեպի իրեն եւ խոստացավ, որ նրանց, որ հոգնած են, բեռնավորված են, տագնապած են, անհանգստացած են, վախեցած են, ասենց ասած, չարչարված, նեղված, այդ ասենց ասած ապրումներով ապրող մարդկանց ասեց եկեք եւ ես ձեզ հանգստություն կարող եմ տալ, ես հանգստություն տվողն եմ։ Եվ նաեւ միաժամանակ ցույց տվեց, ինչպես դա պիտի լինի։ Տերը կախարդանք չի անում, Տերը անկախ մեզանից ոչինչ չի անում, որովհետև մենք անձ ենք և Տերը մեր հետ գործ ունի, անձի հետ գործ ունի և մեր կամքը, մեր հոժարությունը, մեր ընտրությունը հաշվի է Տիրոջ առաջին, անպայման։ Դրանց, ոնց որ ասած, դա հաշվի առնելով Տերը պիտի գործի մեր մարդու կյանքում։ Իհարկե սա, ասենց ասեմ, մի շատ կարևոր մարդու համար, կյանքի համար անհրաժեշտ մի բան է, որ մարդը իր կյանքում միշտ էլ փնտրել է։ Եվ եթե մարդը չարչարվում է, աշխատում է, որ հիմնականում նայեք, հիմնականում իր լավի համար, իր հանգստի համար, իր խաղաղության համար, ուզում է իրեն ապահովել, ուզում է իրեն, ասենց ասած, պաշտպանած լինել, հանգիստ ունենալ, խաղաղ կյանք ունենա, քաղցր կյանք ունենա, վայելի իր կյանքը, իր ապրած օրերից բան հասկանա, բայց այն մարդը, որ բնական է տագնապների, վախերի, անհանգստությունների, անապահովությունների մեջ է, այդ մարդը կարելի ասել կյանքն օրերը անցնում են, բան էլ չի հասկանում։ Բայց իրականության մեջ որ նայում ես, այսպես ասեմ, այս կյանքը հենց պայքարի նման մի բան է դարել։ Հանգստություն ու խաղաղություն չտվող միջավայր է, չտվող աշխարհ է այս աշխարհը։ Աշխարհի մեջ, ասենց ասած, բազմաթիվ չարիքներ կան, բազմաթիվ խնդիրներ ու խնդիրներ կան, որ մարդը իր ապրած կյանքում անընդհատ դրանց հետ բախվում է։ Անընդհատ դրանց պայքարի մեջ է, անընդհատ պիտի դրանց հաղթարի, որտեղ դրանք սպառնում են իր անվտանգությանը, իր կյանքին։ Եվ անընդհատ այդ պայքարն ու անհանգստությունը սենց կա, խաղաղություն կարելի ասել չունի հիմնականում։ Մարդը ինքը, այսպես ասեմ, եւ այն միջավայրի մեջ ապրում, որ այդպես է, այսինքն անխաղաղություն տվող միջավայր, անիրավ միջավայր, զրկող միջավայր, վնաս տվող, թշնամություն անող միջավայր եւ նաեւ միաժամանակ իր կարողությունն էլ բնական է չի ներում, որ ինքը կարողանա ապրի այդ միջավայրում եւ հանգիստ ապրի, որովհետեւ տեսնում է, որ շատ բաների հետ թեկուզ կարողանում է գլուխ անել մի կերպ, բայց շատ բաներում էլ տեսնում է անկարող է, անուժ է, իրենից կախված չի հասցնում իր օրինակ նյութական հարցերը հոգա, իր երեխեքի խնդիրները լուծի, չի կարողանում օրինակ հիվանդության դեմ պայքարի, չի կարողանում մահվան դեմ, չի կարողանում շատ չուզողների ու թշնամիների դեմ, այսպես ասեմ, որովհետև աշխարհի մեջ լիքն է նախանձը, հպարտությունը, հենց մարդու բնույթը, որ մարդը ինքը իրենով, ասենք, ինչ բնույթի տեր է, որ օրինակ Սուրբ Գիրքը նկարագրում է, հասկացում է, որ այդպիսի մարդկանցով, ասենց ասած, լցված աշխարհի մեջ ունենալ ուղղակի հանգիստ ու խաղաղ կյանք շատ դժվար է։ Եվ օրինակ ուզեմ կարդամ ձեզ համար Հռոմեացիս թուղթը, որ նկարագրում է ով է մարդը։ Եվ 3-րդ գլխում 10-18-րդ խոսքերում այսպես ասում. Ինչպես որ գրված է, թե արդար չկա, մեկն էլ չկա։ Չկա իմացող, չկա Աստծուն խնդրող։ Ամենքը խոտորվեցին եւ միասին անպիտան եղան։ Չկա բարություն անող, մինչև մեկն էլ չկա։ Այսինքն այս ամբողջ մարդու մարդկանց համար, մարդկության համար ներկայացված մարդ իր
եղած չեղածով, ասենց ասած, իր բնությունով, իր ներքնաշխարհով, իր հակումներով, ձգտումներով, խոսեց արդարություն անող չկա, այսինքն անիրավություն ձգտողներ, անողներ են։ Բարություն անող չկա, ասма մեկն էլ չկա, մի հոգի էլ չկա։ Եվ շարունակության մեջ ասում է, նրանց կոկորդը բաց գերեզման է, եւ իրենց լեզուները նենգություն են, լեզուներով նենգություն են անում։ Իժի թույն կա նրանց շրթունքների տակ, որոնց բերանը անեծքով եւ դառնությունով լիքն է, որոնց ոտները շուտագնաց են արյուն թափելու, կործանում եւ թշվառություն են նրանց ճանապարհներումը եւ խաղաղության ճանապարհը չճանաչեցին։ Աստծո երկյուղը նրանց աչքի առաջին չէ։ Դե տեսեք, ասենց ասած, այս վիճակի, այս որակի շրջապատի մեջ ապրել ու հանգիստ լինել, մանավանդ որ այստեղ ինչ է, անիրավություն անող կա, թշվառություն բերող կա, կործանում մտածող խորող կա, չէ, ասենց ասենք բարություն անող չկա, եւ բնական է, այսի պայքար կլինի ուղղակի, լարված կյանք ուղղակի։ Եվ սրանից մարդը կհոգնի, իրոք մարդը կփափագի, որպեսզի խաղաղ լինի, հանգիստ լինի։ Եվ դա մարդու կարիքն է։ Եվ Տերը ինձ իր կարևոր կարիքի մասին էր խոսում։ Բայց ցավալին է, որ մարդը թեկուզ դրա կարիքն ունի, ինքն էլ ձգտում է դրան, միջոցներ է ձեռնարկում, մեկ օրինակ մտածում է, որ դե երևի փողի պակասությունն է, բեր շատ փող աշխատեմ, հաստատ ամեն հարցերս կլուծեմ ու խաղ ու հանգիստ կլինեմ։ Այն մյուսը գուցե ուժի են, մեկը ես չգիտեմ ինչի, գուցե մեկն էլ ինչ որ սուտ կրոնի մեջ է իր հանգստություն ուզում գտնել, բայց Աստծո ճանապարհը շատերը չեն ուզում։ Աստծո առաջարկած խաղաղության ճանապարհը չեն ուզում։ Բայց Տերը հրավիրում ասում է, եկեք, ես ձեզ խոսք եմ տալիս, հաստատ այդպիսին է։ Նրանք, ովքեր իսկապես արդեն հոգնել են ես, ասենց ասած, անխաղաղ կյանքից, անհանգիստ կյանքից, եկեք եւ ես ձեզ հանգստություն կտամ։ Եվ ճանապարհը ասում է, հետաքրքիր է։ Պարզ ասեց, ես հանգիստ կտամ։ Ինչպես։ Ձեր վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք։ Այս արեք եւ հանգստություն կգտնեք։ Գուցե ասենց մարդկանց համար էսի մի փուչ խոսք երևա, ոնց կարելի է այս ճանապարհով հանգստություն, խաղաղություն գտնել։ Բայց սա իրականություն ու ճշմարտությունն է։ Այս ճշմարտության վկաներ կան միլիոնավոր մարդիկ, որոնք հենց այս ճանապարհով խաղաղություն ու հանգստություն են գտել։ Եվ իրոք այդպես է լինում։ Նախ Տերը խոսեց նրա մասին, որ իմ լուծը առեք, չէ՞ ձեզ վրա։ Այսինքն եթե լուծը առել նշանակում է մտնել Տիրոջ իշխանության տակ, գալ դեպի Տերը, որոշել լսել նրան, հնազանդվել նրան, ծառայել նրան, լուծ առնել, իր կամքը կատարել։ Այսինքն առաջերտին մարդուն պետք է, որպեսզի խաղաղության ու հաշտության մեջ գա Աստծո հետ, Քրիստոսի հետ, որը մենք գիտենք, Հիսուս Քրիստոսին խաչի գործի շնորհիվ է դա մեզ տրվում, որ մենք հաշտվում ենք Աստծո հետ, որտեղ Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար եւ մեր, ասենց ասած, բարկությունը իր վրա վերցրեց, հարվածը իր վրա առավ, որ մենք խաղաղություն ունենանք մեր Աստծո, մեր Արարչի հետ։ Ինչ է կատարում, երբ որ մարդը հաշտվում է Տիրոջ հետ, Աստծո հետ, երբ որ որոշում է, դառնում է դեպի Աստված եւ որոշում է լսել նրան, նազանդվել, նրան ծառայել, նրա լուծը առնել։ Աստված քո կյանքի Տերն է դառնում։ Աստված քո հետ, Էմանուել, Աստված մեր հետ։ Հզոր ամենակարող Աստված իր անունն է տարածում քո վրա, իր անունով է կոչում քեզ։ Դու իր տունն ես, իր ընտանիքն ես, իր ընտանիքի անդամը։ Նա որպես հայր դու իր զավակը, նա որպես Տեր դու իր ծառան։ Եվ քո կյանքի համար Տերը ասես ամեն մանրուքին վերաբերվող խոսք ու խոստում ունի, որ ահա ես քեզ հետ եմ, ահա դու մի վախեցիր, ահա ես քեզ համար հոգ պիտի անեմ ամեն հարցերում, անգամ ամենափոքր մանրուք թվող հարցի մեջ էլ ես պիտի քեզ հետ լինեմ, ասում ձեր գլխի ամեն մազը համրված է։ Այսինքն ամեն մանրամասնություններով Տերը մեր կյանքի մեջ է լինում։ Այն որ ես ասենց մարդը իր անապահովությունը տեսնում էր, որովհետև ինքը անճար էր, անկարող էր, որովհետև շատ բաների դեմ չէր կարողանում կանգնել,
Հիմա Տիրոջ խոսքը խոստումը կա եւ Տերը իրականում գործում է այսպես, որ ես քո հետ եմ քո բոլոր հարցերում, ոչ թե քո զորությունով, իմ զորությունով պիտի լինի քո կյանքի ամեն խնդիրների լուծումը, փառք Աստծուն սրա համար։ Եթե մեկը կա, որ քո թիկունքին կայնած է, եւ այդ մեկը հզոր Աստված է, ամենակարող Տեր, որի ձեռքից ամեն բարի բան կարող է գալ, որը սիրում է այնչափ, որ իր որդուն էլ չխնայեց մեզ համար, ամենաթանկը տվեց, ամենամեծագույն զոհաբերությունը անելով ապացույց տվեց, որ նա ամենամեծ սիրով, կատարյալ սիրով է սիրում մեզ։ Միթե մարդը, ասենց ասած, այդ պաշտպանության, ապահովության մեջ տեսնելով իրեն, այդ ձեռքերի մեջ տեսնելով, պիտի անհանգստանա, որ օրինակ հաց չունի, կամ հիվանդություն կա, կամ թշնամիներ կան, որ չարություն են որոշել։ Բան չունեմ ասելու, կողը առաջի պայի մեջ անհանգստանա, բայց Տերը ուժը զորություն է մարդուն, Տերը մխիթարություն է։ Եթե մենք որոշել ենք լսել Տիրոջը, նրա խոսքերին հավատանք, այդ հավատքը հենց խաղաղություն է մեզ համար։ Վստահ, որ Աստված իր խոստումի Տերն է։ Իմանալով, որ մեր համար հզոր Աստված է կանգնած։ Քրիստոսն է մեր համար կանգնած, որը առաջին ծունկ է ծռնում ամեն ծունկ։ Այո, մեծ բան է, մեծ օրհնություն է, որ Աստված քեզ հետ է, մարդու հետ է, որ Աստված քեզ ճանաչում է որպես իր հարազատ ու իր թևերի տակ առել, արի ես եմ քո խաղաղությունն ու հանգստությունը։ Եթե մեկը, ասենց ասած, որևէ հարցից վախ ու անհանգստություն ունի, Տերը դրա պատասխանը տվել է։ Ոչ միայն խոսքով, գործնական կատարում է մեր կյանքում։ Եվ իրականության մեջ, եթե հավատանք Տիրոջը, իրոք մեր հանգստությունը, խաղաղությունը կատարյալ կլինի։ Մենք գիտենք, որ Աստված չի ստել երբեք եւ իր խոսքը կատարվելու է։ Եվ որ նայում ես ամեն հարցի հետ կապված Տերը մխիթարություն ունի, որ մի անհանգստացի։ Ես այս հարցն եմ որոշել քեզ համար լուծել։ Ես այս բանի մեջ էլ քեզ հետ պիտի լինեմ։ Ես քո թշնամիների դեմ պիտի կանգնեմ։ Ես հիվանդության համար հարց էլ պիտի լուծեմ։ Ես քո հավիտենական կյանքի հարցը պիտի լուծեմ։ Ուրեմն իրոք այս եթե նորից եմ ասում, մարդու անհանգստությունը իր անապահովությունից էր, իր անկարողությունից էր, վերանում է դա։ Որտեվ ապահով ձեռքերի ու հզոր Աստծո ձեռքերի մեջ է մարդը իր կյանքը հաստատում։ Եվ սա, ասենք, դառնում է մարդու համար, այո, խաղաղության մեծ պատճառ։ Հարցը սա չի, վերանում են, թե կվերանա միջավայրի վնաս տվողները, թշնամություն անողներ չեն լինի, վիրուսներ ու հիվանդություններ չեն լինի, չէ, բայց դու այդ միջավայրի մեջ քեզ ապահով ես զգում, որովհետև քեզ պաշտպանողը, քո շուրջը պարիստ պատողը հզոր ամենակարող Աստվածն է, Հիսուս Քրիստոս Տերը։ Եվ դու հավատում ես ու հանգիստ ես։ Եվ դու սպասում ես ու Աստծո փառքն ես տեսնում, որ չես խաբվել, քո հույսը հաստատ է ու ամուր, ամոթով չես մնում։ Իհարկե, այստեղ նաև այսպես Տերը ասեց, խաղաղության, հանգստության համար մարդը ինչ ասեց, սովորեք ինձանից, որ ինչ եմ, հեզ եմ և սրտով խոնար։ Տերը ասեց, այս դեպքում այո, երբ որ դուք ինձանից իմ նման սովորեք, ինչպիսին ես եմ, հեզության, խոնարհության օրինակը կընդունեք և դրանում կգնաք, ձեր անձերի համար հանգստություն կգտնեք։ Իրականությունն է սա, որ տեսնում ենք, իրոք Տիրոջ խոնարհությունը, հեզությունը, չէ։ Օրինակ, հպարտ մարդը, այսպես լավ ասեմ, հպարտ մարդը իր ամեջ Սուրբ Գիրքն էլ ասում, խաղաղություն չունի։ Անպայման նա, օրինակ, սրա հետ կհամատվի, նրա հետ կհամատվի, իր հպարտությունը անպայման կռիվ կգրգռի, մեկը մի բան ասի, դուրը չի գա, որովհետև հպարտ է, ոնց թե ասեցին, կուլ տալ չկա, ներել չկա, չէ, անպայման հանգիստ կյանք չունն է այս մարդը։ Կռիվ, անհանգստություն, անախորժություններ, համեմատվելով հա գձգտի ինչ-որ բաների, ոնց եղավ էսի մեկ ընձնից անցնի կամ էսի ինչ լինի, այսպես այնպես։ Բայց իրականության մեջ խոնարհություն նաև ոնց որ ասած մի հատ խոնարհությունը խաղաղություն է ծնում։ Հենց Տիրոջ համար ինչ է ասում է ինչպիսին էր ինքը, հեզ եւ խոնարհ, չէ, ասում է ինձանից սովորեք։ Իրոք
նեղեցին, անպատվեցին, անարգեցին, զրկեցին, բայց Տերը ինչ էր անում, ներում էր, սիրում էր, ասենց զիջում էր, աղոթք էր անում նրանց համար, հենց այդպիսիների համար, այսինքն ուշադրություն դարձեք, այն պարագաները, որ ուրիշներին հենց կդարձներ ատող, կդարձներ սենց բարկացող, մտածող, որ գիշերցերեք ոնց անի, որ մի հակառակ վնասը տա հակառակորդին բանը, հենց այդ իրավիճակներում նայում ես Տիրոջ խաղաղություն, հեզությունն ու խոնարհությունը պատճառ, որ ինքը խաղ ու հանգիստ էր մնում։ Ինքը չէր ատում ու ատելության այդ մոլուսկով բռնվում, ահա որ բանը ատելության մեջ ընկնել է, գիշերցերեք մարդը, ասենց ասած, այդ կապվածության մեջ է, կռիվ է տալում, հա։ Բայց Տերը կռիվ չէր տալիս, Տերը սիրում էր, Տերը խաղաղություն ուներ այդ մարդու մեջ իր սրտի մեջ, ներում ուներ, օժնում էր, հետաքրքիր է օրինակ Պետրոսի թուղթը, առաջի Պետրոս 2-րդ գլուխ 21-23-րդ խոսքում ասում Պետրոս առաքյալը, որ հենց Տիրոջ մասին, ասում է, որովհետև դուք հենց այդ բանի մեջ կանչվեցաք, որ Քրիստոսն էլ չարչարվեց եւ ձեզ էլ օրինակ թողեց, որ նրա հետքերին հետևեք, որ մեղ չգործեց եւ նենգություն չգտնվեցավ նրա բերանում, որ նախատվելիս փոխարենը չէր նախատվում, չարչարվելիս չէր սպառնում, բայց դատաստանը հանձնում էր արդար դատավորին։ Ահա խաղաղության պատճառը։ Այսինքն ներում էր, զիջում էր, չէր, ասենց իրանց չարությանը չարության պատասխանում, հանգիստ էր, խաղաղ էր, եւ պատճառը ինչ էր, հանձնել էր Աստծուն։ Այսինքն վստահ էր, որ ոնց որ ասած արդար դատավորը իր արդար մոտեցումը ցույց կտա։ Տերը հենց ողորմությունը արել մեզ, որ մենք ավետարանին հնազանդվելով, որտեղ ավետանը խաղաղության ավետանը, ավետանին հնազանդվելով խաղաղության մեջ կմնանք։ Ավետանը կոչվում է խաղաղության ավետարան։ Իրոք, որ տեսնում ես նրա ամեն պատգամները մարդուն մղում են, որ խաղաղ եղի։ Ոչ միտեղ չի ասում կռիվ արա, դուր գլուխը ջարդի, թշնամության ծրագրեր դիր, բարկացի ու գիշերցերեք այդ բարկության մեջ մնա, հակառակ խաղաղ եղիր, հանգստացիր։ Ինչու՞։ Որովհետև արդար դատավոր ունես։ Հենց թեկուս էսպես։ Ոմանք օրինակ այսպես են ներկայացնում, իհարկե չարից նա ինչ որ հիմա կասեմ, որ ասում են օրինակ դե քրիստոնեություն է, ճշմարիտ հավատք է, այսպես ասեմ, Քրիստոսի վրա մարդուն դարձնում է անկարող, խեղճ, անպաշտպան, ով ինչ ուզում ասում, ով ինչ ուզում անում, ով անցնում է բամփում է գլխից, այս բաներ են մտածում, բայց այդպես չի։ Ինչու, որովհետև իբր թե Աստծո խոսքից գիտեն, դե Տիրոջ խոսքը ասում է քո թշնամուն սիրիր, որ չարիքին անում բարիք արա, ներիր, նրանց համար աղոթք արա, օրհնի նրանց, բայց իրանք կիսատ են խոսում։ Մենակ այդ չի ասում Տերը։ Պատճառն էլ ասում է ինչու է այդպես արա։ Որովհետև վրեժխնդրությունը քո Աստծունն է։ Այսինքն քո համար կանգնող, քո համար վրեժխնդիր Աստված կա։ Դու մի վախեցի։ Դու հանգիստ քեզ պայի, խաղ քեզ պայի, մահքուր քեզ պայի, մի մեղանչի, ես գիտեմ ինչ կանեմ, Տերը էս ասում։ Այսինքն այս չեղա, որ խեղճ ու անճար է մարդը, Քրիստոսին հավատացող մարդը։ Հակառակ, այն ինչ որ մարդը կարա անի, ասենց ասած, Աստված բազմապատիկ եւ ավելի զորավոր ձեռով անում։ Ու դու էլ մաքուր ես մնում, ոչ անհանգստանում ես, ոչ ասեմ քո գլուխը կորցնում ես, ոչ կռիվների մեջ ես ընկնում, ոչ մեղանչում ես։ Իրոք փառք ասում, որ ասենց Աստված ունենք եւ մեզ մղում է ամեն հարցերում, ամեն դեպքերում խաղաղություն անենք, խոնարհ լինենք, հեզ լինենք, այսինքն այո, զիջող, ներող, հանգիստ, չգրգրվող, չբարկացող, չհակառակվող, ինչպես մեր Տերը։ Եվ իրականության մեջ այո, Քրիստոսին հավատացող, հավատքի մարդիկ հզոր մարդիկ են, որովհետև հզոր Աստված է իրանց տիկունքի կայանած։ Ասենք այդ բանի համար որ ասի չարն է այդ բանը մտտրել, այդպիսի միտք արտահայտում ու շատն էլ դες կրկնում են առանց հասկանալու նպատակը այդ է, որ էսա որ գնամ հավատացյալ դառնամ, որ այսպիսին լինեմ, կարծես թե դա անարգ ճանապարհ է, ինչու ես այդ վիճակի անարգ վիճակի մեջ մարդ իրեն դնի։ Անկամ իրանց հիմնավորումն են տանում, դե տեսեք մեր Հայաստանը,
ծովից ծով մեծ Հայաստան էր, սենց են ասում, բայց այսօր մի բուր բան են դարել, մի փոքր բան։ Երբ որ քրիստոնեությունը ընդունեցինք, այդ հավատքը ընդունեցինք, էդի պատճառ դառը, բայց դա սուտ է, ճշմարտություն չի։ Ու եթե պատճառը դա լիներ, երկրի վրա ուրիշ քրիստոնյա կոչված ազգեր չեք այն, բոլորն էլ կդառնային Հայաստանի չափ էլի։ Բախե Ռուսաստանը, ասենց ասած, աշխարհատիրակալ մի հատ պետություն, արդեն 1025 տարի է բանը։ Քրիստոնյա երկիր է։ Բախի չփոքրացավ, այլ մեծ եղավ, օրինակ։ Հարցը ուղղակի էդի ոնց որ ասած պատրվակ է օգտագործում, որպեսզի իրանց չարությունը հաստատեն, մարդկանց էլ գայթակղեն։ Բայց իրականությունը էս է, ժողովուրդ ջան։ Սուրբ Գիրքը ասում է, օրինակ, Երանի հեզերին։ Խելոք, զիջողները, խոնարհվողները, հնազանդվողները, այսպես ասած, ներողները, չարիքի դեմ բարիք անողները, նրանք վերջը Տերի տիրական կլինեն ամբողջ երկրին։ Նրանք գժառանգեն երկիրը։ Ուրեմն թող Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ մենք եթե խաղաղություն ենք ուզում, եթե մեր անձերի համար հանգիստ ենք ուզում, իսկ դա կարծում եմ ամեն մարդ էլ ձգտում է դրան։ Թող ճիշտ ճանապարհը, Աստծո ճանապարհը իր համար ընտրի եւ կտեսնի այդ հանգստությունն ու խաղաղությունը։ Եվ կուզեմ վերջում մի հատված կարդամ Փիլիպպեցիս թղթի 4-րդ գլխից կարդամ 4-ից 9 խոսքերը. Ուրախ եղեք Տերում ամեն ժամանակ, դարձյալ ասում եմ ուրախ եղեք։ Ձեր հեզությունը թող հայտնի լինի ամեն մարդկանց։ Տերը մոտ է։ Ոչինչ հոգս մի արեք, այլ ամեն բաներում աղոթքով եւ աղաչանքով եւ գոհությունով ձեր խնդրվածները թող հայտնի լինի Աստծուն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, կպահպանե ձեր սրտերը եւ մտքերը Քրիստոս Հիսուսում։ Այսուհետև եղբայր, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ պարկեշտ, ինչ որ արդար, ինչ որ սուրբ, ինչ որ սիրուն, ինչ որ բարի անուն, թե առաքինությունը եւ թե գովություն, այն մտածեք։ Հենց այն սովորեցիք եւ ընդունեցիք եւ լսեցիք եւ ինձանում տեսաք, այն արեք եւ խաղաղության Աստվածը ձեզ հետ կլինի։ Ուրեմն այստեղ ոչ միայն ասում է հանգիստ եղեք, ոչ միայն ասում է խաղաղության, ասենց ասած պատվեր ատալ, որ խաղաղ եղեք, այլ ավելին, ինչ եղեք, ուրախ եղեք։ Ուրախ եղեք, սրտով ուրախ կյանք ունեցեք, այսպես։ Ուրախություն ունեցեք։ Եվ այն հարցերը, որ կարող են խնդիր առաջացնել, անհանգստություն, ասում եմ, ոչ մի բանի վրա մի էլ անհանգստացեք։ Ինչ արեք, ձեր հեզությունը թող հայտնի լինի, հեզ եղեք, հանգիստ եւ ասենք ասած Տերը մոտ է, ասում եմ, ոչինչ հոգս մի արեք, այլ ամեն բան աղոթքով, աղաչանքով Տիրոջը բերեք։ Տեր ունեք, Աստված ունեք, եւ սրա համար էլ ոնց որ ասած մի խառնվեք իրար, էլ ուրախ եղեք։ Շարունակության մեջ ինչ ասում։ Նաև կարևոր մի բան։ Տիրոջը ասենց հնազանդվել նշանակում է նաև Տիրոջ մտքերն ընդունել, Տիրոջ ուզած բաները մտածել։ Մարդը ինքը իրեն է իր ափերից հանում, իրեն անխաղության մեջ տանում, որովհետև սկսում է ընդունել, հավատալ եւ խորանալ այն մտքերի մեջ, որ իր համար անհանգստություն են դառնում ու անխաղություն ու տագնապ են դառնում։ Բայց Տիրոջ խոսքը ինչ է ասում։ Ոնց որ ասած լավագույնը խաղաղության խոսքեր կան ավետարանի մեջ։ Դրա վրա մտածեք։ Մարդը խորանում է իր խնդիրների վրա, մոռանում է հենց այդ խնդրի հետ կապված Աստծո խոստումը, Աստծո գործելակերպը, սերը։ Մտածի Տիրոջ վրա, ոնց Տերը արեց, ինչպես արեց, կամ ինչ է խոստացել։ Դրա համար ասում է, ինչ որ ճշմարիտ է, պարկեշտ է, առաքինի է։ Մեկ էլ կարող մարդը չար մտքերի կամ պիղծ մտքերի վրա ուշադրություն դարձնի ու խորանա, դու առաքինության պարկեշտ մտքերի վրա գնա։ Խաղաղություն կունենաս, խես քեզ գցում այդ ոնց որ այդ մտքերի պատճառով այդ վիճակների մեջ։ Ինչ որ գովելի է, լավն է, այդ մտածեք։ Եվ ասում է առաքյալը ասում է խաղաղության Աստվածը ձեզ հետ կլինի։ Այսինքն կարևոր է նաև մենք մեր սրտերը, մտքերը հսկենք, ուշադրություն դարձնենք, որ այնպես չլինի, որովհետև այն քաոս գցողը, ասենց ասած, անխաղաղություն բերողը չարը անընդհատ կուզենա, որպեսզի տարբեր կերպերով մարդուն ափից հանի եւ մարդը սկսի տագնապի ու անհավատության զգացումներ, մտքեր ու ասենք ապրումներ ունենա։ Բայց մենք պիտի ճիշտ մտածենք։
Հավատքով իհարկե պիտի հավատքով ընդունած բանը մտածենք, չեմ ասում պիտի ինչ որ բաներ անգիր անենք ու դա մեզ խաղաղություն տա։ Այն ինչ որ հավատքով ոնց որ ունենք, դրա վրա մտածենք եւ Աստված խաղաղության Աստվածը մեզ խաղաղության մեջ էլ կպահի, կօրհնի։ Ուրեմն Աստված օրհնի մեզ։ Թող Տերը օրհնի, որ մենք ավելին ձգտենք Տիրոջ լուծը վերցնելու, ինչպես Տիրոջ խոսքը ասեց, որ շատ քաղցր է եւ թեթև, ինչու է քաղցր իրոք, ովքեր սկսում են Տիրոջը հնազանդվել, իրոք իրանց համար դա կյանք է դառնում, հաճույք է դառնում, ցանկալի է, հաճելի է Աստծո ասածը անել։ Դու էլ ես բավարարված, քո ներսում էլ հաճություն կա, որ Տիրոջն ես հնազանդում, բայց շրջանակ որ չես հնազանդում, հակառակ անհանգստությունը հենց տեղ է, անբավարարությունը այստեղ է, խշմտանք ու սրտի ծակոցները, խղճի ծակոցներն է գալիս ու մարդը անհանգիստ են։ Մս քաղցր է Տիրոջը ծառայելը։ Եվ թեթև է էլ ծառայելը, որովհետև չնայած այդտեղ աշխատանք կա, գործ կա, որտեղ ծառայություն է, բայց Աստված քեզ հետ է։ Ումս վերցնենք Տիրոջ լուծը, հնազանդվենք Տիրոջը։ Եվ ասես Տիրոջ հետ մեկանալով կարողանանք հանգստություն ունենալ։ Սովորենք Տիրոջից խոնար եւ հեզ լինել։ Տերը օրհնի մեզ, աղոթք անենք։